Հիվանդներ հետ տեղափոխվել են 3 փուլով, տեղափոխումը սկսվել է 3-րդ մինչև ներկայիս նոր ավարտվեց։ Հիվանդների մոտ առկա է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, տարբեր պաթոլոգիաներ, գերակշռում է գանգուղային տրավման բոլորի մոտ է պրակտիկապես, սակայն կյանքին վտանգ ներկայումս չի սպառնում որևիցե մեկին։ Հիվանդների մեջից ամենածանրը գնահատվում է Եղեզարյան Արտուրի վիճակը, որի մոտ առկա է կրծքային 6-րդ ողի վնասում, կոտրված, կատարվել է վիրատություն, կատարվել է կոտրված ողի վերականգնում հատուկ վերտեպրոկացիա կոչված մեթոդով։